զարթոնք բզնունի շովում և հպարտ գեղցիների ասոցիացիան ներկայացնում են։ Ռաս-ռաս, սիմնասի շիսնես, ահա, օքեյ գուգլ, ամեն ինչ լավ, ամեն ինչ տեղում է։ Դե ինչ, ալո, բարև ձեզ, բարև ձեզ, ալո, ձեզ հետ կրկին զարթոնք բզնունին է, աշխարի լավագույն մարդկանցից մեկը, ինչու մեկը, լավագույն մարդը, պրյամիկո եթերում է զարթոնք բզնունին, և այսօր սխլիկ թեմա ենք շոշապելու, այսինց թեմաներ կան, այսինց սխլիկ են, էլի մի ձևի, ռոժյան, եսի մորացած համասինք պոսամ, տեսնում եք, ով է, հա, սրան ուրեմն փողոցում միատ նախկինի ձերծ եմ խլել, այսինան, դուրս է եկել սրան, ոսինց, կայլում էր, յանի մուզում ասի նախկինները, որ վերադարնան էր, դե հիշում եք, չէ բուրաշկա, մե բուրաշկա, նամյոքներ էր տարի, առաս, ձերծ խլեցի սրան, առաս ձյայտ տղա, էսի երբեք չի վերադարնալու, ոչ էլ են մյուսը, կամ են ոչ ոչ չեն, նախկիների վերադարձ չկապ ասեզ, մեր բոքսեցի, հա, ու սրանեց, սես տոնելի, առա հիշում եք սրա ժամանակներ, սես տովել եմ լավայի բան չի անում, սես չի վրմասի, յա, իրոք, կտտամ եսա, կատխած եմ արա, և այսօր շատ սաղլիկ թեմա է մեզ սպասվում, հա, են, որ ասում են քաղ բանտարկյալներ, քաղ բանտարկյալներ, արա ինչ, մեր սրտի վարչապետը չեր ասի, որ Հայաստանում չի կարող լինել քաղ բանտարկյալ, ուրիշ բան, որ ձեզ ինչն է խառնում, գիտեք, այդ քաղ բանտարկյալ նշանակում է, որ քաղաքում, քաղաքի բանտում են նստած, ոչ թե քաղ քաղաքական, դες բաներ մի սենց ռևանշիստական ձևերը մի բան արեք, հա, քաղ բանտարկյալ, ասենք քաղաքում, քաղաքի բանտում նստած այդքան բան, ոչ թե, հա, ու այդ որ սենց բան, մի քանի հոգուս ես, որ բանայացին, ձերպակարեցին, հիմա անունները դրեն քաղ բանտարկյալ, մի հերոսացնում են, մի ես իմ ինչ են անում, առա հետ նրան Սաղիկ Ճակատին նայք, սեր Սաղիկ Ճակատին գրացա լապամանից կտերվացներ, որեք ժամանակին, նույն Աշոտյանը, հիմա որ ասում են քաղ բանտարկյալ, նույն Աշոտյանը իմ ՖԲ-ի ընկեր էր, ՖԲ-ի դրուկ, հիմա ՖԲ-ի մասին կխոսամ, որ ավելի պարզ լինի, հա, հենց ձերպակալեցին Աշոտյանին, նույն վարկյանին ես իրան ջնջել եմ իմ դրուգերի ցանցից, նույն վարկյանին, ես չեմ սիրում տես բաներ հասկանում եք, ու երբ որ ասում էին բան Արմեն Աշոտյան, ասում եմ, ինչ Արմեն Աշոտյան, հետո ես դեզ մարդ չեմ ճանաչում, հասկանում եք, տուրջը պետո, շարեց փորձանքից հեռու ժողովրդյան, բանարեք, բրախեք, Ֆեյսբուքից ես ունակ բան եմ արել, բոլոր են մարդկանց, որոնք ծնվել են միջև 2018 թվական, չէ, բոլորին ջնջել եմ, հա, սենց ռատ եմ արել, շարեց փորձանքից հեռու, թողել եմ մենակ 2018-ից ծնված, 18-ից հետո ծնվածներին, այսինքն ավելի տենց գաղափարը, խոսական սենց շատ մեծ գաղափար, հզոր գաղափար ունեցող, բան էլի, օպիտնի մարդիկ, օպիտնի, կարևոր է հետա, փորձարու մարդկանց եմ թողել իմ դրուգերի մեջ, ուրեմն, Աշոտյանին ասեցի, ես այդ մարդում չեմ ճանաչում, աղպեջին, հա, վաղթին դրուգերի բան, հոպ, ասում է, դրուժբը, դրուժբը, ատաբաչոք, վրոյս, այդ ռուսերն են ասում, ինչ է, ինքնաբերաբար նշանակում է ոնց որ ընկերություն ու ընկերություն, աղպերջան, բայց սիգարետը ոնց որ առանձին ենք բան անում, ֆստացնում էլի, ֆստացնում, հա, հետո, օրինակ բանը, բանին, իմ տղերքը, են երկու տղան, որը կային, իմ ֆեյսբուքի դրուգերից էին, երկուսներ, եսա բանը, Նարեկ Սամսոնյան և Վազգեն Սաղաթելյան, եսա ծուցակը մոտը սկայելի, երկուսներ իմ ՖԲ-ի դրուգերից էին, լսեք հենց ինած ձերպակալեց, մի վարկյան դաժը չեմ էլ մտացել, մի վարկյան չեմ մտացել, դու ժը մեջը զարդնեց իմ հեղափոխության պահպանության, հեղափոխության պահապանության բանը, ջիղը, դու ժը վերսեցի առանց ես մտացելու, երկուսինեց ես ջնջել եմ, իվ սո, մորացել եմ, եթե իմ հարցնեք այդ մարդիկ ովքեր են, ես չի գիտեմ ախպեր, դաժը ծուցակիցս ջնջել եմ այդ մարդկանց, հա,
Et imnemin, imnemnimin, eto en bana kar, Narek Maliana, eli im drugner, FB-s, tutje jengelen, sagin jengec, bolorit khorut en tali, sagin chatin gratsa, chpatsratsa, lapamanis kadrevatsner. U hima, tesek inch paradox e, o im azg. Narek Maliana ure? Enteg nstatse. Narek Samsonyana ure? Enteg nstatse. Ba asumen erku Narek miteg chilnu. Լավ էլ լինում, տենց էլ պետք ալինի, բոլոր ստահակներին պետք է ձերպակալել, բոլոր, անխթեր, յա, ստուր ուզում միատեսրան, բզեմ հանգստանամ ալա, կժվեց ալա, լավ էլ լինում է երկու նարեք մի տեղ, ուրեմն, հա, կամ էդ բանը, իմ նեմնիմին, յանեմ խեի կանունը դրել, իմ նեմնիմին, յանի ձեր էին արնում, յանի մեր սրտի վարճապետը վաղտին իշոպան շպոտել էր, ասել էր, իմ նեմնիմին. Հա հետո ինչ, լսե դու միջև իմա չհասկացար, որ Նիկոլ Փաշինյանը ուզում է հայոց լեզուն մի քիչ զարգացնի, մի քիչ մոդեռնիզացնի, ասկան նոր բարեր թարմացնի, թարմ բարեր է մտցնում, որովհետև հին արմար մեռան գրափարով բան խլեշանելով, ո՞տես չի ախպեր ջան, այդ էլ չեք հասկանում, ես զարմանում եմ այդքան անշնորակալ արա, յախք, կամ այդ խի այդ բաները, որ մեր սրտի վարչապետին ընտրողների շատ մեծ միատ լայն զանգվացը, օրինակ տեսեք ինչ բարեր է օգտագործում, հետո իմ նեմնիմին են ձեր առնում, օրինակ լայն զանգվացը ասում է, օրինակ բան, ապերսին, կալբաստ, սասնսկի, ինչ հələ տեսեք ինչ բանա է, ես սիրունը հանչում էլի, շլանգբավոյ, շատ-շատ սիրուն բարա, շատ, բանը, կուխնի, կալի դոր, բաղնիս, բալնիս, այսենց սիրում բարենը, գոյնը, գարձիրովկա, առալ տեսեք ինչ հպարդ բարը, գարձիրովկա, ոնց որ ասենց մանցիրովկա, բան, հա, բանը, ավարոյնի լուսերը, ավարոյնի, արջավկա, հզոր, բան, հեղափոխական շունը, արջավկա, բան, բութուլկա, կեչուս, մեկ-մեկ ասում են կեչուկ, կամ բան, ընձիկ, ձեզիկ, մեզիկ, ընձիկը վարշը թույն, ուրեմ են այդ մարդիկ էտ բարերը ասում են հեչ, խեշ Նիկոլը միատ իմ նեմնի մի ասեց, մեջ, հա, արա լավ էլի, արա, ձեր ստուգեք անպայման, են արմ քոմեդիի տղերքին, դրանք են աշկիս էրվում են, որ նախկիններ են, ոնց ես թարախը մեջներս պաչում այլ են, բանը, Նարեկը, հա, երորդ Նարեկը հայտնվեց, Նարեկը ու են մյուս տղեն, են Նիհարը, հրա այդ Նիհարի հակացը կապուտ սպիտակ կարմիր, չես ենց, յանիմ ուզումամ բանան, էլի, յանիմ ռուսամետ, էլի, յանիմ մզծցնում, էլի, հարադեմ կարա, այդ տղերքինը ստուգեք, որոտև աշկիս հալաբուլ այն էր, ու մեկ են մեպ պանկա են, ծախված դերրասան են, Արման Ղազարյանը ինչ, էլ Facebook-ումա եսի մինչ էլ գրում, էլ YouTube-ա եսի մինչ էլ այդրան է ստուգեք, արա էտի, նախկիները դրան առել են, ես ներսի մարդ հասե, դրան ինքը առած, ծախված դերասանա, դերրասանա ինքը, հա, յախ կարա զզվում եմ, այդրան բոլորին ստուգեք, բոլորին հատ-հատ սենց ստուգեք, ու նկատել եք էտ իմ նեմնիմի տղերքը, մեկը մի քիչ թմբլո, մեկը մի քիչ ավելի նիհար, ու ես արմ քոմեդի տղերքը, մեկը էլ մի քիչ ավելի թմբլո, էլ մեկը ավելի նիհար, ու նկատել եք, որ այդ երկու պերեդաչիների այդ նիհարները ավելի սենց ոնց թանախն են, թարախ սենց ծորում ավերեքներից, այդ նախկինական այդ զիբիլ է, էլի, յախ կարա զզվում եմ, արա, հա, բան, կաղ բանտարկյա, չէ միչէ, հիմա որինակ բանին հանկարծ մեղա-մեղա, աստվաշտա, միատ Նիկոլական բրնեն, ասենք, ինչա, տուջը դարնարա բան, գյուղ բանտարկյան, դե գյուղ բանտարկյան, կատիվում են, որ ավտոբույզներով իշմըք բերում էին հրապարակ, որը կարող էր իդեպ վարել մեր սիրելի դոգը, մեր լեզում մեր խոսկը հենց իսկը յատեղնա էլի, հա,
գյուղ բանտարկյալներ, ասցինք արմ կոմեդի, վնյուղ կարմ կոմեդի, դրանց էլ ասցինք իմ նեմնիմի, շմիմ նեմնիմի, հիմա ուրեմն անցնենք բանին, ծառերի, այդ որ կդրտում են ծառերը, հիմա Թումանյան փողոց, ասում են Թումանյան փողոցում ծառեր են կդրել, արա լավ են արա, բայց ի՞նչ ծառեր, նախկինների ծառեր, նախկինների տնկած ծառ, բայց չէ որ դրանք, դրանց դաժը, ժողովուրդ ջան, այդ ծառերի դաժը ստվերը, ստվերային էր, հասկանում եք, ստվերային, ստվերային գցում մեր Սուրբ Հեղափոխության վրա, դրա համար պետք է նախ սաղսը, սիկտիրանել, ռադանել է ծառերը, ու տեղը արդեն տնկել թանթազա ծառեր, որը իդեպ, այդ ծառերը, որը տնգվելու են այդ նախին ծառերի տեղը, բան են, գիտեք ոնց են կոչվում, հուդայի ծառ, հա, ոնց որ հուդայա ծառ, այդ մեկը մի քիչ, սենց մի քիչ մտահոգիչ բանա, ինչու հենց ապայման հուդայածար, հենց ապայման 2018-ից հետո սենց դարձրեցին ու հուդայածար սկսեցին, դա այդ մեկը մի քիչ մտահոգիչա, չգիրեմ, այդ մեկը ես չգիրեմ, ես խավար չեմ, շարեց փորձանքից հեռու, ինչպես ասում են, հա, ու այդ բաները, հիմա ասում են, խի են կդրում, չէ հասկացանք արա, քոր լևոնի վաղտ, սա քաղաքի ծառերը կդրին, հեջ, մի հատ Թումանյան փողոցի ծառները մեջ արա, չէ հասկացանք, կամ այդ նույն Թումանյանը փողոց այդ բանը, այդ Թումանյանը, ի՞նչ էր, նախկին գրող չէր էդի, հբ-ի ինչ էր արա, էլ ի՞նչ եք բանանում, դրա համար չի ստացում կարուցել, մեր Խեշ Նիկոլը չի կարում կարուցել բան, խաղաղության խաչմերուկ, հասկանում եք, չի կարում, որովհետև սա նախկին են, ի՞նչ խաղաղության խաչմերուկ, արա սրանք սկի բանը չեն կարում, այն Թումանյան Աբովյան խաչմերուկը չեն կարում պահեն, էլ ի՞նչ մի այնց օբշինից խաղաղության խաչմերուկ, ի՞նչ չեք խոսում արա, հələ տեսեք կամ Թումանյան Նալբանդյան խաչմերուկի վրա տեսեք ի՞նչ է կարում, ամեն օր բանա խցանում ավարիա բան, ավարիոյինները միացրած ավարիա են տալի, էդ ի՞նչ արա, հետո էդ մարդիկ կարան պահեն խաղաղության խաչմերուկ, այնց չի նում էլի, դե սուտա, սուտա, լկտի սուտա, Նիկոլ արաս ամեն ինչ կսին էդ խեշ մարդու ջեբարը, ամեն ինչ, հիմա, քոր լևոնը ասեցի, հա, էդ Թումանյանը եղկար, կամ էդ Աբովյանը, բոլորն է նախկին կեղտոտ, հիմա ես առաջակում եմ բոլոր փողոցները, անունները փոխել, նորմալ քպայականների անուններ դնել, նորմալ տենց, ասենք բան, Ախուրյանցի անոյի պուրակ, այս սենց ինչ-որ հետարքիր բան լներ, ասենք, Ֆրի Նյուզի պրոսպեկտ, սենց մի քիչ ավելի սենց հեղափոխական ինչ-որ հոտ գա բաներից, ոչ թե նախկինների ծառներից, արա, այդ նախկինները, նախկին ծառներից Սերժա Ռոբական շան հոտ էր գալի, շնաբարո ու թրքավարո հոտ էր պճում վրեքներից, հիմա թութութու հուդայա ծառերը, կկախենք ու այդ հուդայա ծառների վրա կկախենք հուդաներին, նախկին հուդաներին, հա, այդ էլ ասցի, հուդայա ծառ, այ մարդ, այդ հուդայա ծառ, մուդայա ծառ, այդի չի գիտեմ, այդ ծառների տեղ է ավելավա ման կախեք, էլի, տնգեք, Յոնջը, հա, այդ ընտրազանգվածը հիմնականում Յոնջան ուտում, ինչ անպայմանը շուտ ծառ, այդ մարդը առաջին հերթին չի դուս գալի փողոցում ման գալի, որ ասենք, ստվերի տակ բանանի իշո պախկվի է, բայն իշո դաշտերում, ձորերում ես իմ որդեղը գործ են անում, ինչ ծար, ինչ հուդայա ծար, ինչ Սերժա Ռոբական ծար, լավ էլի ժողորջան, այնց որ ինչ եմ ուզում ասեմ, այդ քաղ բանտարկյալ բարը մորացեք, այդ վերջ, դրա մասին չենք խոսում, այդ թեմային շուրջ, ուրեմն են որ հիմա այդ ձեռն առնում, ասում մեր սրտի վարչապետը են բանը, Քարտեզը Հայաստանի, ես ֆոլգայա ինչա, լատունա ֆոլգայից ինչ-որ սարկած, այն որ ամեն տեղ գնում ցույց տալի, չէ՞, ձեռ են առնում, այդ ինչա ցույց տալի, բան, արա դուք մի բան չի հասկացել, բացի զարթունք բզնունուց, ոչ ոք էդ ես համոզված եմ չի հասկացել, այդ այսքան բան էլ Քարտեզը որ ցույց է տալի, չէ՞, այսքան, այդ հենց կոնկրետ իրական Հայաստանի մասշտաբն է, ես ձեզ ասեմ, իրական այսքանը, հասկացեք, ոչ ոք ուշադրություն չդարձրեց, որ այդ մարդը ասում էր, էսա, էսա Հայաստանը, այսքան է, դե ի՞նչ, բաժանորդագրվեք լավագույն ալիքիս, լայք դրեք, ամոթ, ամոթ, արա, լայք դրեք, չի չորնա մատներ էտ, արա, ես չի յախկարա, բան արեք, share, ոնց որ, կիսվեք այս վիդյոներով, կիսվեք, որ ես տահակներին այս քաղ գյուղ բանտարկյալներին, բոլորը իմանան սրանց մասին, կիսվեք ձեր տարբեր հարթակներում, օդնոք լասնիկի տոչկը ռու, ասենք, Facebook, Facebook տենց տեղեր, ամեն տեղ կիսվեք իրար, Messenger-ով բանով գրգեք, թող մարդիկ տեսնեն, ով ա պայքարում այս ընտերների դեմ, արա,
Ia, ha. De aici, այսօր այսքանը, սիրում եմ ձեզ, խոնարհվում եմ ձեզ, ձեր առաջ, ու եթե դուք որոշեք հանկարծ մի օր Զարթոնք բզնունում գնդակահարել, ես խոնարհ գլխով կգնամ և կկանգնեմ այդ պատի տակ. Հաջողություն, Ց. Ու նախկիններից մարդ չի եկել հետևից սնա.